Կոնգրեսում Հայոց ցեղասպանության զոհերի անունները կարդալու ձեր որոշումը ինչով է պայմանավորված։ When I've talked to my colleagues about the Գործընկերներիս հետ Հայոց ցեղասպանության մասին խոսելիս ինձ համար պարզ դարձավ, որ 1.5 միլիոն զոհերի սարսափելի թիվը հեշտ չի լիարժեք գիտակցել։ Դժվար է գիտակցել, որ յուրաքանչյուրը մի անկրկնելի կյանք էր։ Դա վիճակագրություն կամ վերացական թվեր չէին։ Դա 1.5 միլիոն հայրեր ու մայրեր, քույրեր ու եղբայրներ էին, որոնց կյանքի թելերը կտրվել էին։ Զոհերի մի մասի անունները կարդալով, իսկ ես կփորձեմ գոնե 1500 զոհի անուն կարդալ, ես հույս ունեմ բոլորին ցույց տալ, որ դրանցից յուրաքանչյուրը հիանալի ու անկրկնելի կյանք էր, որը ոչնչացվել է։ Թուրքիայի վարչապետը հայտարարել է, որ ցեղասպանության ճանաչումը բարոյապես խնդրահարույց է։ Դուք դրա մեջ բարոյական ինչ խնդիր եք տեսնում։ You know, that's the worst illustration of Orwell-ի ոճով արված բատագույն երկիմաստ հայտարարություններից մեկն է։ Բարոյապես խնդրահարույց է երկել ցեղասպանությունը։ Ինչպես ասել է Էլի Վիզելը, ցեղասպանության հերքումը դա ցեղասպանության եզրափակիչ կայլն է, որը նման է կրկնակի սպանությանը։ Բարոյական պահանջը միանշանակ է։ Մեզ դժվար կլինի դատապարտել որևէ ցեղասպանություն ու դաժանություն, եթե մենք հրաժարվենք ճանաչել այդ ցեղասպանությունը։ Դուք նկատել եք ամերիկ ան դիրքորոշման փոփոխություն այս հարցի մոտեցման վերաբերյալ։ Բաչել լինի, որոշ փոփոխություններ լիներ, որովհետև դա կնշանակեր, որ մենք դեպի ճանաչում ենք շարժվում։ Այսօր առկա է անհամեմատ ավելի բարձր խնդրի դիտակցում, ինչպես ամերիկյան ժողովրդի շրջանում, այդպես էլ կոնգրեսում, եւ փաստերն այլևս չեն երկում։ Սակայն ես լավատես եմ, ես հավատում եմ, որ դա տեղի կունենա ու Միացյալ Նահանգները կընդունի ցեղասպանությունը, եւ նույնիսկ Թուրքիայի հասարակությունն այն կճանաչի։ Ավելացնեմ միայն, որ ցանկալի կլիներ, որ այդ ճանաչումը հնարավորին չափ արագ տեղի ունենար, քանի դեռ ոչ են ցեղասպանությունը վերապրած մարդիկ։ Արման Թարջիմանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։